Գյուղատնտեսության նախարար Իգնատի Առաքելյանն այցելել էր Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգանոսֆերային հետազոտությունների կենտրոն ՊՕԱԿ կենտրոնի գործունեությանը ծանոթանալու գիտական հայտնագործությունները գյուղատնտեսության մեջ կիրառելու հնարավորություններն ու հեռանկարները քննարկելու նպատակով։ Էկոկենտրոնում իրականացվող միջդիսցիպլինար հետազոտություններն ուղղված են տարածքների էկոլոգիական իրավիճակի համալիր գնահատմանը, էկոլոգիական ռիսկերի որոշմանը և բնական ռեսուրսների կառավարման գործընթացների օպտիմալացմանը։ Էկոկենտրոնը հագեցած է ժամանակակից անալիտիկ լաբորատոր սարքավորումներով, համակարգչային բազայով և գեոսերվերով։ Էկոկենտրոնի միջ առարկայական խմբերի համատեղ աշխատանքի արդյունքում իրականացվում են մի շարք ծրագրեր, որոնք ունեն էական նշանակություն գյուղատնտեսության կարևորագույն խնդիրների լուծման համար։ Այդ թվում կայուն ագրոպարենային համակարգերի ձևավորման մոդելների մշակում, սննդամթերքի անվտանգության ռիսկերի գնահատում, գյուղատնտեսական հողահանդակների քիմիական անվտանգության գնահատում, գյուղատնտեսության մեջ Global Gap միջազգային ստանդարտների ներդրում, գյուղմթերքի արտահանման ապահովման նպատակով և այլն։ Այսի շրջանակում նախարարը տնօրեն Արմեն Սաղաթելյանի ուղեկցությամբ շրջել է կենտրոնում ծանոթացել ընթացիկ աշխատանքներին և առաջիկա ծրագրերին։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել, որպեսզի կենտրոնը մեկ շաբաթվա ժամկետում գյուղատնտեսության նախարարություն ներկայացնի փաթեթ GIS համակարգի կիրառման հնարավորությունների և ծառայությունների մատուցման ծրագրի վերաբերյալ, քննարկելու գյուղատնտեսության արդիական խնդիրների լուծման համար դրա կիրառման հարցը։ Ամփոփելով այս արդյունքները, գյուղատնտեսության նախարար Իգնատի Առաքելյանն ընդգծեց կենտրոնի սերտ համագործակցության կարևորությունը սննդամթերքի անվտանգության ծառայության և գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի հետ, ոլորտում առկա խնդիրների հայտնաբերման և լուծման նպատակով։